Վենդետա Գորիսում. Կրակոցները հնչել են Առուշ Առուշանյանի քրոջ «Որդուն, ծեծի» ենթարկելու պատճառով. Արմլուրկ է ՏԵՄ-ին հասած տեղեկությունների համաձայն Գորիսում կրակոցներ իրականացրած անձը Գորիսի քաղաքապետ Առուշ Առուշանյանի հարազատներից Արթուր Ճաղարյանն է, որը կրակոցներն արձակել է ամիսներ առաջ տեղի ունեցած միջադեպով վրեժխնդրություն լինելու համար։ Ասել է, թե վենդետա է եղել, բանն այն է, որ Գորիսում ամիսներ առաջ ծեծել էին Առուշ Առուշանյանի քրոջ որդուն, ինչից հետո նրա հորեղբայր Արտակ Ճաղարյանը դեպքից մի քանի ամիս անց որոշել է վրեժխնդիր լինել, զենքով գնացել է սպանելու BMW մագնիշի ավտոմեքենայի վարորդին, կարծելով, թե նա մեքենայի մեջ է, սակայն վարորդը մեքենայի մեջ չի եղել։ Նշենք, որ Շամշյան կետկոմի տեղեկություններով ոստիկանության Գորիսի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողները որոնում են Գորիսի քաղաքի բնակիչ 36-ամյա Արթուր Ջեին, ով կասկածվում է իր մոտ պահվող հրազենով, Գորիս քաղաքի բնակիչ 30-ամյա Վարդան Ային պատկանող ավտոմեքենան վնասելու մեջ։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, Գորիսի ոստիկանները օպերատիվ տեղեկություններ են ստացել, որ Արթուր Ջան Գորիսի Մաշտոցի փողոցի 151/8 շենքի բակում ինքնաձիգով կրակոցներ է արձակել Վարդան Ային պատկանող BMW մագնիշի ավտոմեքենայի ուղղությամբ, բարեբախտաբար տուժածներ չկան, ավտոմեքենային պատճառվել է նյութական վնաս։ ՊՎՑ-ն ուսումնասիրություն է սկսել Երևանի քաղաքապետարանում։ Պետական վերահսկողական ծառայությունն այսօր առավոտից ուսումնասիրություն է իրականացրել Երևանի քաղաքապետարանում։ Այս մասին Factor.am-ի հետ զրույցում հայտնեց քաղաքապետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության պետ Հովսեփ Կուբատյանը, չմանրամասնելով, թե ինչի շուրջ է կատարվում այն։ Դեռ այս պահին ոչինչ հայտնել չեմ կարող, միայն նշեմ, որ ուսումնասիրությունը երկար գործընթաց է, կարող է 2-3 ամիս պահանջել, կարծիք հայտնեց Կուբատյանը։ Նշենք, դեռ ամիսներ առաջ էր հայտնի դարձել, որ ՊՎՑ-ն ստուգումներ է սկսել Երևանի քաղաքապետարանում։ Ըստ ծառայության պարզաբանման մշտադիտարկումն սկսվել է դեռևս 2020 թվականի 3-րդ եռամսյակում շինարարական թույլտվություններին առնչվող հարցերի կապակցությամբ։ Կառուցողապատողները մշտապես բողոքել են շինարարության թույլտվության տրամադրման ուշացումներից և ժամկետների հետ կապված թերացումներից, ինչպես նաև չհիմնավորված մերժումներից։ Մշտադիտարկումն իրականացվել է Երևանի քաղաքապետարանում, քանի որ այն շինարարության թույլտվություններ տրամադրող ամենամեծ համայնքային կառույցն է։ Մշտադիտարկումը նպատակաուղված էր ոչ թե հենց Երևանի քաղաքապետարանում առկա անհամապատասխանությունների բացահայտմանը, այլ խնդիրը շինարարության թույլտվություններին առնչվող հարցերի բացահայտումներ նշել էր կառույցը։ Հիշեցնենք, նախորդ շաբաթ, երբ ավականու Իմքայլը խմբակցությունը քվեարկություններ դրել քաղաքապետին անվստահություն հայտնելու հարցը, Հայկ Մարությանն իր ելույթում նշել էր, որ տարբեր պաշտոնյաներ են իրեն դիմել անօրինական շինություններ օրինականացնելու հարցերով և մերժում ստացել։ Ըստ ամենայնի, ՊՎՑ-ի այսօրվա ուսումնասիրությունը հենց այս հայտարարության հետքերով է։ Իրանի նախագահը Հայաստանին բացառիկ ուղերձ և աննախադեպ շանս է տվել։ Հունվարի 3-ին Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների շրջանակում Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Էբրահիմ Ռայիսին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ առանձին հեռախոսազրույցում, շնորհավորելով Նոր տարին և Սուրբ Ծնունդը վարչապետին և Հայաստանի ժողովրդին, մասնավորապես ընդգծել է երկու հարևան երկրների միջև տնտեսական և առևտրային կապերի զարգացման անհրաժեշտությունը։ Իրանահայ քաղաքական մեկնաբան Սահակ Շահմուրադյանի կարծիքով սա աննախադեպ և բացառիկ քայլ պետք է համարել Իրանի իսլամական իշխանությունների և հատկապես նախագահ Էբրահիմ Ռայիսիի կողմից, որը պարունակում է հստակ ուղերձ Հայաստանի նկատմամբ, կապված դարձաշրջանային վերջին զարգացումների և հատկապես առաջիկայում հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ուղղությամբ տեղի ունեցող տեղաշարժերի հետ։ Ռայիսիի հեռախոսազրույցը Փաշինյանի հետ կարևորվում է նաև այն հանգամանքով, որ դեկտեմբերի 31-ին քրիստոնյա երկրների ղեկավարներին ուղված առանձին ուղերձներում ԻՀ նախագահը շնորհավորել էր Հիսուս Քրիստոսի ծննդյան և ամանորի կապակցությամբ, սակայն նկատի ունենալով Հայաստանի դերը և աշխարհագրական դիրքը որպես միակ քրիստոնյա հարևան երկիրը Իրանի հետ և այն իրադարձությունները, որոնք տեղի են ունենում Հայաստանի տարածքային և սահմանային անվտանգության հետ, և նկատի առնելով Թուրքիայի ու նրա կրտսեր եղբայր Ադրբեջանի միջամտություններն ու գործադրվող ճնշումները Հայաստանի վրա, որից կարող է տուժել նաև Իրանի Իսլամական Հանրապետության աշխարհաքաղաքական, դարձաշրջանային և անվտանգային, ինչու՞ չէ նաև էներգետիկ և տրանսպորտային և դեպի Եվրոպա ցամաքային հաղորդակցությունների շահերը, և զգալով Հայաստանի դեմ ուղված վտանգների լրջությունը, չնայած որ Իրանը պաշտոնապես Հայաստանի հետ որևէ դաշնակցային կամ ռազմաքաղաքական և անվտանգային պայմանագրի համակարգում ընդգրկված չէ, սակայն հաշվի առնելով իր և հարևան երկրի անվտանգային գերզգայուն և երկարատև շահերը, այս անգամ ԻՀ նախագահը Իբրահիմ Ռայիսին նախաձեռնել է ուղղակի կապ հաստատել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ և նրա ուշադրությանը հանձնել Իրան-Հայաստան հարաբերությունների առավել ամրապնդման և ընդլայնման կարևորությունը։
և մասամբ թերևս զգուշացնել հայ-թուրքական չհաշվարկված և միակողմանի հարաբերությունների կարգավորման հետևանքների մասին, եթե այդ գործընթացում անտեսվում են մյուս կողմերի շահերը, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ Ըստ իրանական թասնիմ լրատվական գործակալության հաղորդման, Իրանի նախագահ Էբրահիմ Ռայիսին ընդգծել է, որ Իրանի և Հայաստանի միջև համագործակցության և տնտեսական հարաբերությունների զարգացումը կբավարարի բոլոր կողմերի շահերը և կնպաստի տարածաշրջանային անվտանգության հաստատմանը։ Ուշագրավը Ռայիսի դիտարկման վերջին շեշտադրումները կապված տարածաշրջանային անվտանգության ապահովման կարևորությանը Իրանի նախագահը հատուկ կարևորությամբ նշել է, որ Իրանի իսլամական հանրապետության սկզբունքային քաղաքականությունը երկրների տարածքային ամբողջականության և ինքնիշխանության պաշտպանությունն է, կարևորելով Թեհրանի և Երևանի միջև առևտրատնտեսական փոխանակումների մակարդակի բարձրացումը, ԻԻՀ նախագահ Ռայիսին հավելել է Թեհրանի և Երևանի միջև համագործակցության և տնտեսական փոխանակումների ծավալների ավելացումը կապահովի տարածաշրջանի բոլոր երկրների շահերը և անկասկած դա կնպաստի տարածաշրջանային անվտանգության ապահովմանը։ Նկատի ունենալով, որ Իրան-Հայաստան ապրանքափոխանակման ծավալներն այնքան էլ գոհացուցիչ մակարդակում չեն և Հայաստանը առանձնապես հատուկ արտադրական արտահանում չունի դեպի Իրան, ուստի կարելի է ենթադրել, որ ԻԻՀ իշխանություններին մտահոգում է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման համատեքստում և Հայաստանի կողմից թուրքական ապրանքների էմբարգոյի չեղարկման որոշման համահունչ թուրքական ապրանքների ներհոսքը Հայաստան, ինչը կվնասի իրանական ապրանքների արտահանումը Հայաստան։ Իհարկե, Իրանին նաև առանձնապես հետաքրքրում է հյուսիսարև ճանապարհի գործնական կառուցման նախագիծը, որը կարող է կամուրջի դեր հանդիսանալ Պարսից ծոցի Չաբահար և Բանդար Աբաս ռազմավարական նավահանգիստները դեպի հյուսիս և Սևծովի կապող ճանապարհ։ Ցավոք, մինչ այժմ, ինչ որ հայտնի և անհայտ պատճառներով Հայաստանին չի հաջողվել գործնական քայլեր ձեռնարկել հյուսիսարև տարածքի ճանապարհի կառուցման և նախագծում իրանական ինժեներական և ներդրումային ընկերություններին ներգրավման աշխատանքներում, որի ուղղությամբ թերևս հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման համաչափ կամ նույնիսկ առավել ուշադրություն պետք է դարձնեն Հայաստանի իշխանությունները։ Այստեղ Սահակ Շահմուրադյանը կարևոր է համարում կրկին մեջբերել Իրանի նախագահի այն կարևոր դիտարկումը, որով նա մեկ անգամ ևս Հայաստանին հուշում է Իրանի պաշտոնական մոտեցումը տարածաշրջանի երկրների ինքնիշխանության և սահմանային անձեռնմխելիության պահպանման վերաբերյալ, ինչը որոշակի շրջադարձային փոփոխություն պետք է համարել Արցախյան 44-օրյա պատերազմի ժամանակ պաշտոնական Թեհրանի որդեգրած երկակի մոտեցումից։ Սա կարևոր ուղերձ է ուղված Հայաստանին, որի նկատմամբ չպետք է անտարբերությամբ անցնեն Հայաստանի իշխանությունները և իհարկե Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը նախագահ Ռայիսիի հետ հեռախոսազրույց ընդհանուր գծերով անդրադարձել է հայ-իրանական հարաբերությունների համակողմանի զարգացման գործում, ԻԻՀ նախագահը նշել է։ Մենք աջակցում ենք կոմունիկացիաների և ճանապարհների արգելափակման վերացման գործընթացներին, ուշագրավ է, որ Փաշինյանի հետ զրույցում ԻԻՀ նախագահ Ռայիսին հատուկ կարևորությամբ ընդգծել է Իրանի Իսլամական Հանրապետության սկզբունքային քաղաքականությունը երկրների տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանության պահպանումը հարգելն է։ Այս համատեքստում Թեհրանը աջակցում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունն այս երկրով անցնող բոլոր տարածքների և տրանսպորտային միջոցների նկատմամբ։ Իրանի նախագահն այստեղ կարևորել է նաև հարևան երկրների միջև բոլոր մակարդակներով շարունակական հաղորդակցության և երկխոսության անհրաժեշտությունը։ Ռայիսին նշել է, Կովկասյան տարածաշրջանում իրավիճակի զգայունությունը պահանջում է, որ տարածաշրջանի երկրները պարբերաբար կքննարկեն տարածաշրջանային և երկկողմ հարցեր, և որ հուսով ենք, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև մնացած հարցերը խաղաղ ճանապարհներով կլուծվեն միջազգային սկզբունքների և իրավունքի շրջանակներում, և տարածաշրջանում կհաստատվի խաղաղություն, կայունություն և անվտանգություն։ Սա կարծում եմ հույժ կարևոր և բացառիկ ուղերձ է ԻԻՀ նախագահի կողմից ուղարկված Հայաստանի իշխանություններին և հերթական շանս տրված Հայաստանին, որպեսի փորձի իր հարաբերությունները առավել ամրապնդել Իրանի հետ, օգտագործելով Իրանի կողմից Հայաստանին տրված հնարավորությունը բալանսավորելու իր հարաբերությունները Թուրքիայի և վերջինս բարեկամ Ռուսաստանի հետ, միևնույն ժամանակ փորձելով իր տնտեսական և հաղորդակցական կախվածությունը թուլացնել հյուսիսային անարդյունավետ ձևական դաշնակից տերությունից և այսուհետ թերևս դրան ավելացող Թուրքիայից։